Karavarucan istiharkeli masnakisner sireli jogovort nakhurj chapatva antatskum razmakhagakakan iravichaka mer taratsashrjanum eyakanoren srvel e patcharn ayn e vor Azerbaijan-e orer shaunak zorkher e kutakum lernayin Karabaghi shpman gtsi yev Hayastan-Azerbaijan sahmanagtsi yerkaynkov Azerbaijanakan mamulum yev kharushchakan hartaknerum aveli e ahaknatsel hakaykakan atelutsyan retoravanutyuna Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգությունների քաղաքականությունը շարունակվում է։ Սեպտեմբերի 1-ին ադրբեջանական զինուշը հերթական սադրանքը ձեռնարկեց Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Գեղարքունիքի մարզի Սոտքի հատվածում, որի հետևանքով զոհվեցին Պաշտպանության նախարարության 3 զինծառայողներ։ Այս սադրանքին նախորդել եւ հաջորդել են Հայաստանի զինված ուժերի կողմից Հայաստան-Ադրբեջան սահմանին հրադադարանի ռեժիմը խախտելու մասին կեղծ լուրերի տարածումը Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը շարունակում է ապօրինի արգելափակված պահել Լաչինի միջանցքը։ Հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղում հասել է գագաթնակետին։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը այս գործողություններով ի ցույց է դնում ընդդեմ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության նոր ռազմական սադրանք ձեռնարկելու իր մտադրությունը նման սադրանքը հիմնավորելու համար շրջանառության մեջ են դրվում կեղծ եւ իրականությանը չհամապատասխանող թեզեր կարծում եմ իրավիճակն այնպիսին է որ միջազգային հանրությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ երկրները պետք է լրջագույն միջոցներ ձեռնարկեն մեր տարածաշրջանում նոր պայթյունը կանխելու համար միևնույն ժամանակ ընդգծում եմ Հայաստանի Հանրապետության հավատարմությունը 2021 թվականի դեկտեմբերի 14-ին Բրյուսելում 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում 2023 թվականի մայիսին Բրյուսելում ձեռքբերված պայմանավորվածություններին ինչպես նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Ռուսաստանի Դաշնության նախագահի Ադրբեջանի նախագահի Եվ Հայաստանի վարչապետի կողմից ստորագրված Երակոմ հայտարարությանը Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հասցեագրման համար Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը միջազգային մեխանիզմի շրջանակներում եւ Լաչինի միջանցքի ապարգելափակումը համանձայն արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի փետրվարի 22-ի եւ հուլիսի 6-ի որոշումների էական է Այս ամենի հենքի վրա Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է եւ ցանկանում է խաղաղության եւ հարաբերությունների կարգավորման պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ եւ մենք մեր հավատարմությունն ենք արտահայտում խաղաղության օրակարգին։